Հանուն երեխաների բարեկեցության հայաստանյան Յունիսեֆը 20 տարեկան է։ Կազմակերպությանը այսօր շտապել են շնորհավորել հարյուրավոր մարդիկ՝ մանկավարժներ, ուսուցիչներ, բժիշկներ, նաև մեր գործընկերները։ ՄԱԿ-ի մանկական հիմնադրամը տոնում է Հայաստանում գործունեության 20-ամյակը։ Տոնական միջոցառումը նվիրված է մարդու իրավունքների պաշտպանության պատմության մեջ ամենաշատ վավերացումներ անցած համաձայնագրի երեխաների իրավունքների մասին կոնվենցիայի 25-ամյակին։ Հայաստանի Հանրապետությունը կոնվենցիային միացել է 1992 թվականի հունվարի 1-ին, ինչպես նաև վավերացրել է երկու կամընտիր արձանագրությունները։ Հայաստանում Յունիսեֆն օգնում է կառավարությանը լուծել հատկապես խոցելի երեխաների իրավունքները, կյանքի կոչելով առողջապահական, սոցիալական և կրթական տարատեսակ ծրագրեր։ Կոնվենցիայի 25-ամյակը կարևոր հանգրվան է տեսնելու, թե ինչ ձեռքբերումներ են կունեցել երեխաների իրավունքների պաշտպանության ոլորտում։ Հայաստանում մասնավորապես կառավարության և հանրային գործընկերների հետ գործակցության շնորհիվ երեխաների իրավունքների ոլորտում նկատելի առաջընթաց է գրանցվել, բայց անելիքներ դեռ շատ կան։ Ակտիվորեն մասնակցելով կրթական համակարգի բարեփոխմանը, Յունիսեֆը նպաստում է ներառական կրթության զարգացմանը, որպեսի ոչ մի երեխա չզրկվի կրթություն ստանալու իրավունքից։ Կազմակերպության նախաձեռնություններն ուղղված են երեխաների հանդեպ բռնության և շահագործման կանխարգելմանը, նրանց սոցիալապես պաշտպանվածությանը։ ՄԱԿ-ի մանկական հիմնադրամի առաքելությունը տվյալ դեպքում նաև մեր երկրում համապատասխանում է այն հիմնական ուղղություններին, որը նաև որդեգրել է Հայաստանի Հանրապետության կառավարությունը, իսկ դա վերաբերում է երեխաների ընտանիքում ապրելու իրավունքի իրացմանը և երեխայի լավագույն շահերի պահպանմանը։ Հոբելյանական երեկոն նշանավորվում է Յունիսեֆի նոր նախաձեռնության, հայտնի Imagine երգի հայաստանյան տարբերակի ներկայացմամբ։ Տեսահոլովակը միտված է երեխաների իրավունքների մասին հանրության իրազեկման բարձրացմանը։ Նախաձեռնությանը միացել են աշխարի տարբեր երկրների կատարողներ։ Երգի բազմալեզու տարբերակը հանդիսատեսի դատին կհանձնվի նոր տարվա նախաշեմին։ Լուիզա Սուքիասյան, Միլենա Պողոսովա, ժամը լրատվական։